Հացը տեղ համայնքից շատ արագ հասնում էր Արցախ։ Հաց թուղթ կանանց համար հիմա շատ ծանր է, որ չեն կարող արցախցի մեր հայրենակիցներին թարմ լավաշ հասցնել։ Երբ հարցնում ենք, ինչ փոխեց պատերազմը Սյունիքում, առաջին բանը, որ մատնանշում են սյունեցիները, դա դիմացի սարերի վրա ծածանվող ադրբեջանական դրոշն է։ Նախքան պատերազմը մարդիկ տարածքներում ապրում էին, անվտանգ էր, հիմա կանգնած այն է, թուրքի պոստը Սյանի վրա են, այնտեղից երևում է լավ։ Իրանց պոստերն է, իրանք հիմա նալիլ է, պես էրին է, դրոշ երևում է, միջ ներքև էլ մեր դրոշն է։ Օթայի մի կիլոմետր չկա, էլ Լաչինենի է, բայց իրանք ես ստեղ են տայնաց։ Լարված վիճակ, չես իմանում ինչ անես, ոնց անես, ճարահատյալ պոստեր ենք ունում, պոստեր ենք պահում, կամավոր էլի, երեխան ինքը գրված ավաբանում, աշխարազորում, եսի հետևի ունում եմ։ Սյունիքի տեղ համայնքն ամենաերկար սահմանն ունի Ադրբեջանի հետ, 62 կիլոմետր։ Առօրյան, սակայն, գյուղում փոխվում է այն ժամանակ, երբ իրավիճակը լարված է, սահմանամերձ տեղի տղամարդիկ զինվորագրվում են, կանայք պահում թիկունքը։ Սեպտեմբերին տեղ համայնքը ևս ենթարկվեց հրետակոծության։ Համայնքի սահմաններն անխախտ են մնացել, բայց արոտավայրերն այլևս անվտանգ չեն, Կարինե Ասերյանը պատմում է, կենդանիներին առածեցնելիս ամուսնուն են առևանգել, ամուսնուն վերադարձրեցին, կենդանիները սակայն մնացին ադրբեջանական կողմում։ Նման միջադեպեր համայնքում էլի են եղել։ Հովիվը ոչխարը բերելուց բարձրացել էր իրազ դիրք, տարել էին թուրքերը։ Ոչխարը վերցել էին, հետ տողուն էլ բաս թողեցի մի քանի օր հետո, մի քանի ամիս հետո մահացավ։ Բա իրեքյար ոչխարը տարել էին, մարդա հոգյան ապրումների մեջ մահացավ, ջահել տղա։ Ես վերջում չկա մի ամիս կա, մի օվի անասուն, էլի մեր գյուղացու անասուն ստեղ թեքվել էր իրանց համա, վերցրին չտվին, 12 հատ խոշոր։ Տեղ համայնքը ընդհանրապես կենդանիները պահում էր ձմեռային շրջանում, պահում էին ազատագրված տարածքներում, այսինքն մինչև գնում ենք Ջաբրայել, Ֆիզուլի, այդ տարածքներն էին էլի պահում, դե հիմա քանի որ չկա, տարածքները վերցրել են մեզանից, բնականաբար արդեն սեղմ պայմաններում ենք այսօր գտնվում։ Արդյունքում 2018-ից հետո անասնագլխականակը տեղում պակասեց 50%-ով։ Մարդիկ վաճառեցին ունեցվածքը։ Եղել է մանր եղջերավոր անասուն, 50,000 գլուխ մանր եղջերավոր անասուն եղել, մի 20,000 խոշոր եղջերավոր, հիմա մի 50% կրճատվել է։ Համայնքի ղեկավարն ասում է, հիմա որոշակի շարժ նկատվում է անասնակղխականակի վերականգման։ Համայնքապետը կարևորում է, որ մեկնարկի սահմանագծման և սահմանազատման պրոցեսը, ինչպես կանցնի սահմանը, չգիտեն, ասում են նայած ոչ թվականի քարտեզները հիմք կծառայեն։ Սահմանազատումը լինի արդեն իմ գյուղացին էլ կիմանա անասունը որտեղ կտանի, մենք արդեն կիմանանք, էսի մեր սահմանն է, ես միշտ էլ ասել եմ, եթե արդեն սահմանազատումը եղավ, ես փշալարկ լրիվ ընդհանուր 62 կիլոմետր փշալարկ կապենք, որ չանցնեն։ Այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին խոսակցություններին հետևում են, գիտեն թշնամու ուզածն ինչ է, սակայն Սյունիքի միջանցք նշանակում է Սյունիքի կորուստ։ Դա պետք է թույլ չտանք, միջանցք ինչ այդ ասածը տրամադրվի այդ թշնամուն, բնականաբար նա իր ամբողջ ուրեմն զորքը կտեղակայի այդ հատվածում, ամբողջությամբ շրջափակման մեջ կլինենք, մենք Իրանի հետ էլ արդեն Իսլամական Հանրապետության հետ էլ մեր կապը կկտրվի։ Եթե Ղարաբաղը այսօր տվեցինք ադրբեջանցիներին, իմացի մկպոլնի վտանգված ենք։ Սյունիքն էլ տվեցինք, Հայաստանն ենք տվել, իմացի Հայաստանն ենք տվել։ Ինչքան էլ ստիպեն, չի կարա միջանց լինի, միջանց հասկացողություն պիտի վերացնենք ընդհանրապես։ Պիտի սկսես տեղից, միջանց ոնց կարա միջանց լինի, այսինքն վաղը չէ մի օրը գա իր համար մտնի դուրս գա, այնպես ես չեմ պատկերացնում նման բան, ստեղ ուրիշ ճանապարհ չկա, պիտի տեղով մտնեն ասեն, որը մենք չենք երաշխավորում, չենք թողնի, ասեն։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս, Սյունիք։